Ցանկալի է, որ միջուկային անվտանգության նոր օրենք մշակվի, որում հաշվի կառնվեն ժամանակակից միտումները։ Միջուկային անվտանգության կարգավորման պետական կոմիտեի նախագահ Աշոտ Մարտիրոսյանի ցանկությունն է, ով խոսում է Մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետի երկարաձգման խնդրի, դժտապատճառների և հնարավոր ռիսկերի մասին։ Հունիսին ՄԱԳԱՏԵ-ի մասնագետները մի շարք խնդիրներ են հայտնաբերել, որոնց լուծումն ավելի բարձր մակարդակի կհասցնի Հայաստանում միջուկային և ճառագայթային անվտանգության մակարդակը։ Հատկապես պետք է ուսանելի լինեն Ֆուկուշիմայի վթարի դասերը, հաշվի առնվեն միջուկային նյութերի ֆիզիկական պաշտպանության միջոցները։ Մարտիրոսյանն ատոմակայանի հետագա շահագործման համար որևէ խնդիր չի տեսնում, ասում է իր հետ համակարծիք են նաև միջազգային փորձագետները։ Ես հենց այսօր ստացել եմ գրություն Ռուսաստանի մեր գործընկերներից, Ռուսաստանի միջուկային և ռադիացիոն անվտանգության գիտատեխնիկական կենտրոնի տնօրենից, որին մենք մինչ այդ դիմել ենք մեծ տեխնիկական աջակցություն ցուցաբերելու խնդրանքով։ Ուրեմն հաստատում այսօր եկել է և նշված են այն ուղղությունները, որոնց հետ կապված նրանք կարող են մեզ տրամադրել տեխնիկական աջակցություն, այսինքն իրականացնել անկախ էքսպերտիզա, անկախ փորձագնություն և բացատրել այն թերությունները, որոնք կարող են առաջանալ ուրեմն նախագծային ժամկետի երկարացման աշխատանքներում։ 2017 թվականի գարնանը կմեկնարկի ատոմակայանի երկրորդ էներգաբլոկի նորոգումը, որը կարող է 6 ամիս տևել, իսկ 4 տարին մեկ ատոմակայանի ռեակտորը կապիտալ նորոգվում է, դեռ ռիսկեր չեն հայտնաբերվել։ Յուրաքանչյուր տարի ատոմակայանը կանգ է առնում տարբեր պատճառներով՝ կապիտալ կամ մասնակի նորոգման և որևէ համակարգի վիճակը ստուգելու համար։ Այս տարի սահմանվածից երկար դադար է եղել, որն էլ ըստ մասնագետների հոսանքի սակագնի բարձրացման պատճառ դարձավ։ Նույն տարի բնականաբար ուրեմն կատարվում էին աշխատանքներ, հետազոտություններ եւ պարզվեց, որ 4-րդ տուրբոգեներատորը ունի թերություն, որի պատճառով նա կանգնեց ավելի երկար, քան պլանավորված էր նախորդ։ Գիտեք, ես անվտանգության համար եմ պատասխանատու, ժամկետներ էլեկտրակայանի սակագին մեզ չի հետաքրքրում։ 80 օր, 45-ի փոխարեն 80 օր է կանգնել։ Քննարկվում է նաև նոր ատոմակայանի կառուցման հարցը։ Հիմնական խնդիրը ֆինանսական է, ներդրումներ են անհրաժեշտ, $5 միլիարդ ավելի։ Արմինե Ավետիսյան, Նարեկ Եղիազարյան, Գևորգ Նահապետյան, այսօր։